Խնդրում եմ ավելի գունեղ եւ ջերմ բարի երեկոն թող շարունակվի մեզ համար։ Լավ դրամատուրգիան արժևում է, լավագույնս այն է, որ երեխաները կարողանում են եւ փորձում են ներկայացնել իրենց արվեստը այս բեմ արտակում։ Որքանով է ստացվում, որքան է լավ ստացի, պետք է նրանց խրախուսենք, որ դա վատ է եւ նրանք պետք է աշխատեն ու ավելի լավագույնս կերպով ներկայանան ու ներկայացնեն իրենց արվեստը։ Շարունակում է Dancer USA-ի նախագծի Mix հատվածը։ Ես հրապարակիչ Պուլն այսօր եւ Վերջնագիծը հատում ենք կամաց կամաց այս պահին իր միքսը ներկայացնելու եւս մեկ երիտասարդ Պարուսից, ով դարձյալ կար ժամանակահատվածում ընտրելով տարբեր բարային ստուդիոներից 4-ական պարողներ բեմադրել եւ ներկայացնում է այսպիսի հրաշալի մի բարային բեմադրություն, ինչպիսի նախորդներ եւ հաջորդը։ Բեմարտակում Dance Mix ներկայացնում է Lila Dance Studio-ն Lila Markaryan-ի ղեկավարությամբ։ Lila Dance Mix. Սիրով ուզում եմ բեմ արտակ հրավիրել Lila Dance Studio-ի գեղարվեստական ղեկավար եւ այս գեղեցիկ բարի բեմադրող Պարուսից Lila Markaryan-ին. Եվ լսենք մեր ժյուրիի անդամների անկեղծ անաչար կարծիքը։ Արմեն, ես եկեք էլ չասեմ, հա, պարը լավներ թե վատներ։ Ես արդեն չեմ նայում նրան, պարը լավներ թե վատներ։ Ինձ
շատ մի կարևոր բան է հետաքրքրում եւ դրանից ինձ շատ լավ է, որ այս երիտասարդները, ովքեր բեմարտակին կանգնացեն, ունեն շատ հետաքրքիր զբաղմունք, իրենց ժամանակը ծախսում են շատ լավ գործի վրա, հա? Անում են այս ամենը, իրենք ես տեսնում եմ իրենց դեմքերից, թե իրենք ոնց են ապրում բեմի վրա։ Ես ասեմ ամենակարևորը, պետք չի մտածել, որ պետք է ամեն ինչ հաղթել։ Հաղթելում չի, դուք արդեն հաղթել եք, որ կանգնացեք բեմարթակին եւ 500 հոգի մարդ ձեզ նայում, ձեզ ծափարում է, դա վստահ եղեք։ Ես նույնիսկ չեմ ուզում ասել բեմադրությունը լավն է թե վատն է։ Ես ուղղակի ուզում եմ այս երեխաներին շնորհավորել մեկ անգամ եւս եւ ասել, որ շարունակեն աշխատեն նույն ոճով, նույն եռանդով եւ վստահ եմ ամեն ինչ լավ կլինի հետագայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արմեն, Վիկա, խնդրեմ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Լիլիա։ Ամեն դեպքում դուք սերմանում եք հայկական այս երեխաների մեջ եւ գիտեք, այնքան ուրախ եմ ես նկատում եմ, որ այստեղ կան օտարազգի ներկայացուցիչներ եւ ուրախ եմ, որ հնարավորություն է տրվում նրանց վայելելու հայկականը։ Բայց ինչ վերաբերվում է Պարին, ինձ համար մի փոքր անհասկանալի էր երաժշտությունների համադրությունը։ Եվ գիտեք, դուք լուրջ պատասխանատվություն ունեք երեխաներ, որովհետև այս պահին հանդիսատեսին ճաշակ թելադրողը դուք եք։ Սա մեր հայկականն է եւ դուք սա այնպես պետք է կատարեիք, որ այս դահլիճը թնդար։ Դա բացակայում է։ Շնորհակալություն Վիկա, Արագազարյան։ Շնորհակալություն, ողջունում եմ ձեզ բեմադրության համար եւ իհարկե արած աշխատանքի համար։ Այս համույթը կազմվել է 3 օրվա ընթացքում, դուք վերցրել եք ամենատարբեր խմբերից աշակերտներ եւ փորձել եք ինչ որ բան ստեղծել։ Այդ ինչ որ բանը ստեղծվել է, բայց ներկայանալին, որով ես կուզենայի հայկական բանը ներկայացվեր օտարներին, տեղի իմ համար չունեցավ, ցավոք սրտի։ Իսկ առհասարակ ողջունում եմ ձեզ եւ շնորհակալություն։ Շնորհակալություն բալիկներ, շնորհակալություն։ Շնորհակալություն Լիլիա Դանստուդիոյի հիմնադիր ղեկավար Լիլիա Մարկարյան 30 վարկյան, համեցեք։ Ողջունում եմ, շնորհակալություն բոլորից հետ, շատ ապրեք երեխաներ, շնորհակալություն ձեզ բոլորից հետ։ Լիլիա Դանստուդիո, Լիլիա Դանսվիքս, Լիլիա Մարկարյանի ղեկավարությամբ, շնորհակալություն։ Մակկոֆեն քաղաքում է, Մաքս 3-1, լուծվող սուրջ, գոլդ և օրիգինալ։ Մակկոֆե, համերի կարավան, իսկ բազմահամ մակտին հաճելի են պել և տակ և սարը վիճակներում։ Մակկոֆե մակտի, քիմք շոյող շկեղության։ Մակկոֆե, այս ամերը կլրացնեն ձեր օրվա բացը։ Մակկոֆե, ձեր օրվա բուրմունքը։ Մեծացախ գնումների համար զանգահարեք նշված հեռախոսը համարով։ Այսինքն պարային անցուդարձ, 6 պարուսույց, յուրաքանչյուրը 12 աշակերտներով, աշխատել անծանոթ միջավայրում, բեմադրել ու պարել օտար պարեր, պարել հանդիսատեսի, հեռուստադիտողի, ժյուրիի առջև, և դառնալ լավագույնը, և դառնալ հաղթող ու շահել մրցանակը, դանստեր պարեր առանց կանոնի։